Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Բարի երեկո, հարգելի ծնողներ, հյուրեր, սկսում ենք մեր այսօրվա ամանորյա հանդեսը, խնդրում եմ, ուզում եմ թականմեմ ներկայացնել ձեզ մեր պատվավոր հյուրին, այսօր մեզ հյուր է եկել բարձրաշնոր տեր Մուշեղ եպիսկոպոս Մարտիրոսյան, առաջնորդ Միացյալ Նահանգների արևմտյան թեմի ներկայացուցիչ տեր Ղևոնդ Քիրազյանը, շատ շնորհակալություն տեր Ղևոնդ. Հավատացեք այս նոր տարին, խաղաղություն պիտի բերի բոլորին։ Մեր բոլորիս երելի, շնորհավոր նոր տարի։
Մեր մայրերին ժրաջան, համբերադար ու բարի, շնորհավոր նոր տարի։ Դար դարերին շարունակ, մեր Արարատ Սուրբ Լեռան, շնորհավոր նոր տարի։ Ճիշտ է, մեզ մոտ ձմեռ չկա, բայց նոր տարի միշտ կա ու կա, հյուր է գալիս ամեն տարի և բերում է լավն ու բարի։ Արտուր, ինչպես ձմեռ չկա, ձմեռը կա, բայց ձյուն չկա։ Գրկում մի ծաղիկ եմ ծլում ծաղկում, թերթս քնքուշ, թերթս սպիտակ, աչիկներս բաց կապուտակ, ձուն ու ծաղիկ այք է զարմանք, ձուն ու ծաղիկ ունեն մի կյանք, ես ձմեռվա մի ծաղիկ եմ, ձունի սմաց դն ծաղիկ եմ։ Տարեմուտի տոն այսօր, ամանորյա խինդ բարավոր, լույս ու բերկրանք, խինդը ու ծիծաղ, նվիրում ենք երգեր ու պար։ Ինչպես աշխարում առանց ոտքերի սեղաններ չկան, ինչպես աշխարում առանց սերմերի ծաղիկներ չկան, ամբեղ կատուներ, անթև թրջուններ, չկան դեռ քանի, այդպես էլ ահա, մեր այս հանդեսում չկա խին ծիծաղ առանց երկպարի։ Զվարդ երգեր են հնչում ու եղև դիտ ատարից հյուր է եկել բոլորից։ Նա դարձել է տորածար, պայպելուն ու ռուլսավար և կանգլել է շիչի տակ իր գույնից գույն ճարի տակ։ Թող նոր տարի ողջ աշխարի նվեր բերի խաղաղություն ու միշտ ուրախ լինել մանուկների աչիկներում։ Հյուր է եկել մեզ նոր տարին, երջանիկ ենք մենք այնպես, տարեմուտի այս լավ պահին սկսում ենք ուրախ հանդես։ Վերջին թերթիկը
օրացույցից ընկնիցած ամեն նուրեք բաժակները իրար խփեն զրնգան ու նոր տարին բեհորեն երկրներից կա աշխար։ Կոնացաները փայփլեն ամեն հարկի տակ ու աշխարով մեր փրվի հոգիս ուրախ ու անտես մտքով անցնեմ երկն, մտնեմ գյուղեր ու քաղաք ու բոլորին շնորհավոր ասեմ ես։ Զարուցում մախեմ մեր հայրենիքին պարահը, ժողովրդին, որի մեջ երկն է հնչում ամեն տեղ, ժողովրդին, որի վեր ոգին տվեց մեր դարին, խաղաղություն աշխարհի, խաղաղություն աշխարհի։ Բացվեն մարդկանց դեմքեր ու հույսեր։ Սլակները իր կգան, ժամացույցը կզնգա, կհնչի և տոնական, թե թմբուկ և թե զուրնա։ Կլինի մեծ խնդություն, տարեթիվը կփոխվի, կանցնի ուրախ տնից տուն, նոր տարին ու չի հոգնի։ Կմաղթենք իրար բարին, շնորհավոր ամառ, խաղաղություն աշխարհին։ Վաղ արևոտյան երբը արթնացա, տոնածարի տակ մի կապոց տեսա, ձմեր պապիկն էր ինձ համար բերել ու իմ նոր տարին շնորհավոր է, այնպես եմ ուզում ձմեր պապիկին ասել բացազան շնորհակալություն, բացերը խոսի համարն եմ փնտրում, գրքում չեմ գտնում։ Արի ուրախ դիմավորենք, ամանորի տոնը բարի, ուրախություն սեր նվիրենք, խինդն աշխարի, թող վարարի։ Մենք ձեզ հիշենք բարի հուշով, ճանապարհենք հին նոր տարի, ու տոների անթիվ հույսով դիմավորենք տոն ու տարի։
Այսօր վաղ ենք արթնացել, հակել, կապել, վածվել, դե ինձ ասա տոնածար, ինչ ես բերել մեզ համար։ Բերել եմ ձեզ երկու գիտ, քազար բարի, քազար մի, ուրախացեք ու պարեք մեր աշխարհը զարդարեք։ Մանուկներ ենք մենք արի, ժառն ենք մեր նոր աշխարհի, զմյուղներով քո՞վեսպես։ Ես բերել եմ աշխարհի, խաղության նոր տարի, որժեմ դենթին արաշող, չշնի վշտի ոչ մի ցող։ Աշխարում այս խաղ, աճենք, ծաղկենք, ծառանանք, ու մեր կյանքը լուսաշող հայրենիքին նվեր տանք։ Ամեն տարի ծմեր պապը նվերներ է մեզ տալիս, մայրիկ, ինչու մի անգամ էլ ծմեր տատը չի գալիս, ամոց լուսիկ բա չգիտես, ժպտաց փոքրիկ Արայիկը, տատն է թե կա, ով պատրաստի այս քամիրքն ու խաղալիքը։ Եկենք բռնենք ուրախ շուշպատ, դիմավորենք ձմեր պապին, երկով սիրով ասենք իրան շնորհավոր ձեր նոր տարին։ Կատունեմ, քնած տեն էլ միշտ արդունեմ, ապրում եմ ես չորարդարկում ու արիտ ես անգործ պարկում, ախոր թուն չէ ոչ ծակ ոչ ծուկ, ճանջ էլ չկա ուր մնաց մուկ, ու այդպես է ամբողջ օրը, մուկ չի մտնում խեղճիս փորը, տեսնես ինչու խանութներում մեզ համար մուկ չեն վաճարում։ Ես ընտանի անվաղ շուն եմ, եվ ին սրտում չարբան չուն եմ, կծում եմ իձ քարկը ծողի, տանից բաման թտնուկի, իսկում է, որ չեմ ճանաչում, կանգնում եմ ու մի քիչ աչում, այստեղ պիտի ինձ հասկանար, ես ուզում եմ ծանոթանալ, ուֆ, ուֆ։ Ադամներով իմ օրակ, խոտ եմ հնձել շատ առակ, խոտ եմ ասել սարի խոտ, ծայգն ինչ է նրա մոտ, եկեք քարներ ու մաղակի, բայդ ոչ առանց տմաղակի, եկեք իսկույն կալի սյուր, չեմ թողնի ես չեզ դխոր, եկեք թե գուզ հոդերով, գնդունեմ չեզ մեծ սիրով։ Հավեր կան, եկն եմ ծարկ եմ, բրն եմ եկին հետո խոցեն, փորը, ծավս նարան ասեն, թե կարող է թող ճարանի, գոն եմ աղթիս պուշը հանի։ Բուրս բացի հյուրի առաջ, եթե մի օրին ձի հուրգակ դուք, եթե ձեզ կտամ տանձի թտուք,
բայց արիտես մեղր չունեմ, եւ չգիտեմ թե ինչ անեմ, մեղուն է այդ ամպիտան, կնոն թե թե վրա կդան, նույնիստրանց տստզոցիտ, պախշմ եմ ես ինչպես պոցից, որ գլուխս միշտ տազատեմ, իմ եվին մեղր ուտեմ, որսել եմ զորքեր կանչել այդ խենթերին, բնանջել եմ։ Ձմեր պապին այստեղ տեսա հեր ու հեզվից նա մեզ մոտ որ գալից իր մեզ պարկը շալանքին, դե ձայն տվեք անչեք նրան, որ շուտ հասնիք նա մեզ մոտ։ Հացել սարերով, մութ անտարով, խոր ձորով, հայտնվել ենք հենց այստեղ, որ ասենք ձեզ շնորհավոր ձեր նոր տարի։ Թե մոլորված անցորդներ կան, դարձի թողան այս գիշեր, սրպագործված սիրով մտնեն, իրանց օջախն այս գիշեր։ Թե կան բախսի փշոտ ճամփեք, թող ծաղկունքով կանաչեն, ու երջանիկ սպասումով բոլորն արփեն այս գիշեր։ Թե աշխարհում պանդուխներ կան, թող տուն դառնան այս գիշեր, հայրենական հավերժությամբ ողջագուրվեն այս գիշեր։